Հիրակճական աշխատանքները ըստ օլիմպիադաների ներ դպրոցական միջոցառումների կներկայացնեմ եւ հիմա սկսում եմ ներկայացնել Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտի կողմից կազմակերպված առարկայական օլիմպիադաների արդյունքները, քանի որ պարգևատրումներ են, շատ խնդրում եմ ուշադրություն դրեք հոկտեմբերի 24-ին եւ 25-ին տեղի ունեցան առարկայական օլիմպիադաներ, ուրեմն մեր դպրոցը հայոց մասնակցել են հայոց լեզվից 6 աշակերտներ, առաջին կարգի դիպլոմով պարգևատրվել է Անի Հովանեսյանը, կենսաքիմիա 12-րդ հասան, ուսուցիչ Բեգլաջան Գոհար, ուրեմն 4 աշակերտներ պարգևատրվել են Կովասանա Գրերով, Գինոյսյան Գոհար, Առաքելյան Հրիպսիմե, Հովասարյան Նայրա, ուսուցիչ Լուլիգյան Կարինե, Գասպարյան Անի, ուսուցչուհի Բեգլաջան Գոհար։ Ռուսաց լեզու մասնակցել են 10-ից 12-րդ դասարանի 5 աշակերտներ, 2 աշակերտներ պարգևատրվել են Կովասանա Գրերով, Մելիքյան Մանյա, Հովանեսյան Լարա, ուսուցչուհի Եղիազարյան Մարինե։ Անգլերենից մասնակցել են 10-ից 12-րդ դասարանի 12 աշակերտներ, 4 Կովասանա Գրեր են ստացել Սահակյան Սեդա, Միքայելյան Լիզա, ուսուցչուհի Վարդանյան Նունե, Առաքելյան Սոֆիա, Դավթյան Հասմիկ, ուսուցչուհի Ղուկասյան Մարլենա։ Ֆրանսերենից մասնակցել են աշակերտներ Մանկավարժական ինստիտուտում, բայց չեն ունեցել մրցանակներ, չեն ունեցել։ Գերմաներենից մասնակցել են 10-ից 12-րդ դասարանի 5 աշակերտներ, 3 աշակերտներ պարգևատրվել են երկրորդ կարգի դիպլոմով Հովանեսյան Լարա, Կարաբեդյան Արմինե, Սիմոնյան Ռուզաննա։ 2 աշակերտներ պարգևատրվել են Կովասանա Գրերով Քոչարյան Նինա, Տեր Ստեփանյան Էլվիրա, ուսուցչուհի Իկիլիկյան Լուսինե։ Մաթեմատիկային մասնակցել են 10-ից 12-րդ դասարանի 6 աշակերտներ, մենք մրցանակներ չունենք։ Պատմություն մասնակցել են 10-ից 12-րդ դասարանի 2 աշակերտներ, մրցանակներ չունենք։ Քիմիայից մասնակցել են 10-ից 12-րդ դասարանի 5 աշակերտներ, ունենք ուրեմն 1 աշակերտ, 3-րդ կարգի դիպլոմ Փալանջան Աշոտ, ուսուցչուհի Պետրոսյան Գոհար։ Կենսաբանությունից մասնակցել են 10-ից 12-րդ դասարանի 5 աշակերտներ, 1 կովասանակիր են ստացել Առաքելյան Սոֆիա, ուսուցչուհի Իկիլիկյան Անահիտ։
Ուրեմն ընդամենը մասնակցել են 10-ից 12 երրորդ դասարանի 51 աշակերտներ, 46 աղջիկ 8 տղա, 8 առարկաներից առաջին կարգի դիպլոմ 1 աշակերտ, երկրորդ կարգի դիպլոմ 3 աշակերտ, երրորդ կարգի դիպլոմ 1 աշակերտ եւ գովասանագրեր հայոց լեզու, ռուսաց լեզու, անգլերեն, գերմաներեն, կենսաբանություն առարկաներից 13 աշակերտներ։ Ներկայացնում եմ Եվրոպական Կշտական Տարածաշրջանային Ակադեմիայի կողմից կազմակերպված առարգայական օլիմպիադաները, որ տեղի ունեցան նորից աշնանային արձակուրդների օրերին։ Խնդրում եմ իմ խոսելու ընթացքում, եթե մեկնում եկին դուրս չի գա, խնդրում եմ դուրս գա, ով ուզում է լինի, ծնող է, աշակերտ թե ուսուցիչ։ Ուրեմն հոկտեմբերի 21-ին, 22-ին, 23-ին, ուրեմն առաջին կարգի դիպլոմով պարտավորվել են հայոց լեզվից մի աշակերտուհի, Օֆելիա Զակարյան, ուսուցչուհի Աստղիկ Հակոբյան, գերմաներենից առաջին կարգի դիպլոմով պարտավորվել Էլվիրա Տեր-Ստեփանյան, ուսուցչուհի Լուսինե Եկիլիկյան, և երկրորդ կարգի դիպլոմով նորից գերմաներենից պարտավորվել է Օֆելիա Զակարյանը, ուսուցչուհի Լուսինե Եկիլիկյան։ Մասնակցել են ուրեմն Եվրոպական Կշտական Տարածաշրջանային Ակադեմիայի կողմից կազմակերպված առարգայական օլիմպիադաներին 52 աշակերտներ 7 առարգաներից, ուրեմն 50 աշակերտներ ստացել են հավաստակ գրեր, եւ ասեմ այդ հավաստակ գրերը հիմնականում համարժեք են գովասանակ գրերին։ Ներկայացնեմ ուրեմն ըստ ուսուցիչների եւ ըստ առարգաների Գեր Լուլիկյանի ուրեմն աշակերտուհիներից պարգևադրվել է աշակերտներից 10-10 դասարանից, հումանիտար 1-12, տնտես 11, հումանիտար 11, 8 աշակերտներ պարգևադրվել են ուրեմն գովասանագրերով։ Ուսուցչուհի Հակոբյան Աստղիկ 4 աշակերտներ պարգևադրվել են գովասանագրերով, Գեր Բեկլարյանի 5 աշակերտներ պարգևադրվել են գովասանագրերով, և Ալեքսանյան Գոհար 4 աշակերտներ պարգևադրվել են գովասանագրերով։ Հայոց լեզվից 21 աշակերտներ պարգևադրվել են գովասանագրերով։ Ուրեմն անգլերենից 10 աշակերտներ պարգևադրվել են գովասանագրերով, Վարդանյանն է 3 աշակերտներ, Մուրադյանին էսա 3 աշակերտ, Ղուկասյան Մարմենը 4 աշակերտ, 10-ից 12-րդ հասանի աշակերտներ։ Ֆրանսերենից ուրեմն Ես Գրիգորյանի աշակերտներից 3 աշակերտներ պարգևադրվել են 11-10 եւ 11-րդ դասարաններից, պարգևադրվել են գովասանագրերով, գերմաներենից 4 աշակերտներ Երիկիլիգյանի դասավանդած դասարաններում նույնպես պարգևադրվել են գովասանագրերով։ Աշխարհագրությունից մի աշակերտ պարգևադրվել է տնտես 10-ից գովասանագրով, Սիմոնյան Սոնան։ Մն հայոց պատմություն Գեր Չարուչյանի աշակերտներից պարգևադրվել են 5 աշակերտներ, Սիմոնյան Հերինեի մոտ պարգևադրվել են 3 աշակերտներ։ Եվ ունենք մաթեմատիկայից պարգևադրված գովասանագրերով Հակոբյան Քնարեգի մոտ 2 աշակերտներ տնտես 12-ից, Խաչատրյան Սուսաննայի մոտ 1 աշակերտ, էլի տնտես 12-ից։ Ուրեմն այսպես ասեմ, առարգայական օլիմպիադաներում գովասանագրերով և դիպլոմներով պարգևադրված աշակերտները տնօրենի կողմից պարգևադրվում են ֆրանսիական տետրերով, և դիպլոմակիր աշակերտների ուսուցիչները պարգևադրվում են տնօրենի կողմից ուրեմն համապատասխան պատվոգրով։ Խնդրում եմ այս պահին բեմ բարձրանա Անգեր Բեկլարյանը, ծափահարեք։ Մարզային հաղթողներին համարվել մեջ դպրոցից 2 աշակերտներ, առաջին կարգի մրցանակ ստացել է Ադալյան Սուրենը, հումանիտար 10-րդ դասարան, և երկրորդ կարգի մրցանակ ստացել է
հումանիտար 11-րդ դասարան Խդրյան Սոննիկը, ուսուցիչ Լուլիգյան Կարինեն, որի համար ասեմ ձեզ Շիրակի մարզպետի, Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզպետի, ուրեմն շնորհակալական հրով պարգևատրվում է Կարինե Լուլիգյանը, Ասմիկի Հանրապետական Մանկապատանեկան 8-րդ մրցույթ փառատոնի Շիրակի մարզային խմբի կազմակերպչական աշխատանքներին ակտիվ մասնակցություն ցուցաբերելու համար Շիրակի մարզպետ պարոն Ֆելիքս Ցոլակյանի կողմից։ Ես Լուլիգյանի աշակերտներից նաև Խդրյան Սոնիկը սեպտեմբեր ամսին մասնակցել է հեքիաթասացության փառատոնին ժողովրդական բանահոսության և ինքն է պարգևատրվել համապատասխան դիպլոմով, համապատասխան մեդալով է պարգևատրվել նորից ընկեր Լուլիգյանի աշակերտուհին և ընկեր Լուլիգյանը պարտապահարին։ Պարգևատրվում են նաև Անգլիայի ուսուցչուհի Լուսինե Վիգենի Իկիլիգյանը, խնդրում են շարունակում ենք ընկերներ, ուրեմն Ասմունքի Հանրապետական փառատոնի համար ասած ենք, Ասմունքի Հանրապետական փառատոնին աշակերտները պարգևատրվել են նորից համապատասխան և Արտարյան Սուրենը և Խդրյան Սոննիկը պարգևատրվել են պատվող հրերով նորից Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանի կողմից և համապատասխան քրքերով կստանան, մեր կողմից պարգևատրվել են նաև ուրեմն այդ ֆրանսիական տետրերով։ Մենք դպրոցում անցկացրինք նաև շախմատի ներդպրոցական օլիմպիադա, ուրեմն այսպես մասնակցում էին տղաների և աղջիկների թիմը, առաջին կարգ ուսուցիչ ասեմ Սարգսյան Նորիկ, առաջին կարգով պարգևատրվել է տնտես 12-րդ դասարանի Չեյրանյան Ռաֆիկը, Մուրացյան Կորը և երրորդ կարգի արժանացել է հումանիտար 10-րդ դասարանից Քոչարյան Խաչիկը։ Խաչիկների թիմից առաջի կարգի մրցանակ է Շահիթ Պողոսյան Մերին, 11-րդ դասարան, երկրորդ կարգի մրցանակ է Շահիթ Սարգսյան Աստղիկը, 8-րդ դասարան, երկրորդ կարգի մրցանակ է Շահիթ Թորոսյան Կալիպսին, տնտես 13-րդ դասարան։ Ես միաժամանակ ուզում ասել, որ մեր շախմատի թիմը մասնակցեց տարածաշրջանային փուլին, որտեղ 16 թիմեր էին մասնակցում, 16 թիմերի մեջ մեր դպրոցը գրավել է 6-րդ տեղը, չեմ ասում շատ գերազանց է, բայց լավ է, 16 թիմերի մեջ 6-րդ տեղը գրավել է, խնդրում եմ ծափահարեք ինչպես նայում եք, տեստում եք, մենք նաև ունենք այսպես կարելի ասել, նկարչական ցուցահանդես, որի հեղինակը կենսաքիմիա 12-րդ դասարանի աշակերտ Նարեկ Սիմոնյանն է, որ Մոսկվան ընդունում է, այսպես է ասում, ընդունում է բարեկամներին, ինքը Սպիվակովի փառատոնի ուրեմն մասնակից է և պարգևատրվել է համապատասխան դիպլոմով, և նրա նկարները բոլորս տեսնում են շատ կենտամիտ չնած այսօր իրենք դասի չեն եգել, պացակարություն ստացել են։ Ես գիտեմ, գիտ պաշտիյան տեղ են, ամեն ինչին տեղնակ եմ, բայց եվ այնպես պացակարություն ստացել են, բայց որվես համեզ շնորալի ծիրկով ու շատ բնավորությամբ ինքը շատ համանում չէ մեր Վահե Մաշկարյանի բնավորությանը, այդ իսկ պատճառով շնորավորում ենք նաև Արի, ես շնորհակալ եմ, չոտ անարմալ եմ։
3-ամյակին նվիրված ձեռքի աշխատանքների նկարների համար տնօրենության կողմից գովեստակ ռեժիին արժանացել Հովսեփյան Անայտ 8-րդ դասարան, Կալոյան Ջուլետա 8-րդ դասարան, Ստեփանյան Ջուլետա հումանիտար 2 12-րդ դասարան, Ալեքսանյան Սուսաննա հումանիտար 2 12-րդ դասարան։ Դրոցը ունի նաև ինչ, որտեղ երբ ինտելեկտուալ խաղի թիմեր ունի, երկու թիմերի ղեկավարն է Գեր Սիմոնյանն է, քանի որ ինձ ես պահանջում։ Ես ուզում եմ նաև մեր դպրոցի երծնողներին և աշակերտներին տեղեկացնենք, որ Գեր Սիմոնյանը, ուրեմն որպես լավագույն ուսուցիչ 2014 թվականի մրցույթի առաջին մրցանակի է արժանացել։ Հայաստանի Հանրապետության Հայ առաքելական եկեղեցու և Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարարության կողմից կազմակերպված մրցույթում ինքը հաղթող ճանաչվելու համար ստորագրել են նորին սուր պոզիցիոն տեշ Գարեգին ամենայն հայոց կաթողիկոս և Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Արմեն Աշոտյան։ Շնորհավորում մասնակցելու համար նորից տնօրենի գովեստակներով պարգևատրվել են Ջիրանյան Ռաֆիկ, Պաշտանյան Տիգրան, Կասպարյան Անի, 12-րդ դասարան տնտեսագիտական, Ավդալյան Սուրեն հումանիտար 10, Մաշկարյան Վահայ տնտես 12, Մարդոյան Քրիստինե տնտես 12, նրանք ուրեմն արժանացել են 4-րդ տեղը, և 3-րդ տեղի արժանացածները նույնպես պարգևատրվել են գովեստակներով Առաքելյան Սոֆիա, Մելիքյան Մանյա, կենսաքիմիան 10-րդ, Առաքելյան Մերուժան հումանիտար 10, Թովմասյան Անժելա հումանիտար 12, և մեր այսպես կարելի ասել հավերժական աշակերտներից Ֆուգասյան Սվետլանան, որ հիմա սովորում է բժշկական համալսարանում։ Ուրեմն ես սեզուն եմ պարտ Գերեխեք ջան, ովքեր ասմունքի օլիմպիադային մասնակցել են, ներ դպրոցական փուլի համար ես պարգևատրում չեմ արել, բայց անպայման մոտակա շրջանում մենք էլ ոչ թե վրիպակ ենք թողել, որովհետև մենք էլի միջոցառում ունենք։ Ուրեմն հաջորդը, որ մենք անցկացրել ենք հայոց լեզվից և քրականությունից, առակներն ուսուցանում են խորագրով, միջոցառում ենք անցկացրել, որին մասնակցել են բավական շատ աշակերտներ և գովեստագրերին արժանացել Ինգեր Բեկլարյանի դասավանդած 8-րդ դասարանից 5 աշակերտներ, ես ուղղակի անուն ազգանուններ չեմ կարտում, 9-րդ դասարանում 10 աշակերտներ, հումանիտար 10-րդ դասարանում Գեր Լուլիգյան ուսուցչուհի 11 աշակերտներ, տնտեսագիտական 10-րդ դասարանում Գեր Բեկլարյան 2 աշակերտ և կենսաքիմիա 10-րդ դասարան Բեկլարյան Գոհար 6 աշակերտ։ Այսպիսով ուրեմն ըստ ուսուցիչների որ վերցնենք, Գեր Լուլիգյանի մոտ 11 աշակերտներ, Գեր Բեկլարյանի մոտ 14 աշակերտներ և 9-րդ դասարանում 10 աշակերտներ, որոնք շատ փայլուն ներկայացրին բեմադրություններով, շատ հոգևոր մեծ բավականություն ստացան և շնորհակալություն ուսուցիչներին, իսկ աշակերտները պարգևատրվում են համապատասխան գովեստագրերով, և ես ասել էի, որ այդ մասնակցած բոլոր աշակերտներին դասավանդող ուսուցիչները, այսինքն այս առարկայից քրականությունից տնել բարձր քննադատականներ, ծափահարենք նաև երեք մենք նաև դպրոցում մի նոր տեսակի միջոցառում կազմակերպեցինք, նախորդ տարիները, եթե հիշում էիք, ընտերցանության մրցույթ էին կազմակերպում տարբեր առարկաներից, այսինքն խոսքը հումանիտար առարկաների մասին էր, բայց երեկվա մեր միջոցառում մի քիչ տարբերվում էր, որովհետև այսպես էր, համաշխարհային մշակույթը ներկայացվեց տարբեր լեզուներով, ուրեմն համաշխարհային մշակույթը ներկայացվեց ռուսերենով, որին մասնակցել են 8-ից 11-րդ դասարանի 8 աշակերտներ,
ուսուցիչներ Արմինե Գրիգորյան, Եղիազարյան Մարինե, Պողոսյան Սատենե։ Ութ աշակերտներն էլ ուրեմն շատ-շատ հետաքրքիր ներկայացրին, հոգևոր մեծ բավականություն ստացան, կեն նրանք պարգևադրվել են նորից գովեստագրերով։ Այդ ներկայացվեց նաև ֆրանսերենով ուսուցչուհի Գրիգորյան Նարինե, ինքը 11-րդ հասանելի 7 աշակերտներ նորից շատ հետաքրքիր գույներով, երանգներով ներկայացրին համաշխարհային մշակույթը, որի համար շնորհակալություն ուսուցչուհուն գովեստագրով պարգևադրվող աշակերտներին։ Համաշխարհային մշակույթը ներկայացվեց նաև անգլերենով, մեր անգլերենի 3 ուսուցիչներն էլ շատ ակտիվ մասնակցեցին, 10-ից 12-րդ հասանելի 16 աշակերտներ են մասնակցել, ուրեմն ուսուցչուհի Մուրադյան Իննեսային շնորհակալություն, 9 աշակերտներ, որոնք ներկայացրին նորից անգլիական արվեստը և համաշխարհային մշակույթը, պարգևադրվում են գովեստագրերով տնօրենի կողմից, Վարդանյանն ունի 2 աշակերտներ, տնտես 11-ից, նույնպես արժանացել են գովեստագրերի շնորհակալություն ձեզ, և Գուգասյան Մարլենը 5 աշակերտներ արժանացել են գովեստագրերի, նորից շնորհակալություն ուսուցիչներին, դասավանդող ուսուցիչներին և այն աշակերտներին, որոնք ակտիվորեն մասնակցեցին Երևան միջոցառմանը։ Նաև միջոցառում է գերմաներենից կազմակերպված, ուրեմն Գերիկի Լիգյանը իր աշակերտների հետ մտածել էր, ուրեմն բոլորովին նոր, այնպես կարելի ասել, չասեմ թավշյա հեղափոխություն, վարդերի հեղափոխություն, թեսրերի հեղափոխություն, համենայն դեպս բոլոր դեպքերում նորություններ, ուրեմն մենք ինչպես ենք ներկայացնում այսպես արդիական հիմնախնդիրները մեր աշակերտները, այսինքն Գերիկի Լիգյանի, չասեմ մեր աշակերտները, ուղղակի Գերիկի Լիգյանի դասավանդած, այդպես ասենք, այս աշակերտուհիները արդիական հիմնախնդիրները տեսաֆիլմերի էին վերածել, տարբեր տեսաֆիլմեր էին պատրաստել և շատ ակտուալ հարցեր, որոնք վերաբերում էին դպրոցին, մեր կյանքին, 18 տարեկան պատանիների, պարմանուհիների հոգեբանության շատ հետաքրքիր էին ներկայացրել, չեմ ասում շատ-շատ հիացած ենք, բայց բոլոր դեպքերում, քանի որ նորություն է, ուրեմն այսպես է ասում, ընդհանրապես մենք միշտ առաջ պիտի գնանք, մենք հետ գնալու իրավունք չունենք։ Այս առումով ուրեմն հումանիտար 2-12-րդ դասանի Ցակարյան Օֆելիա, 12-ները Տեր Ստեփանյան Էլվիրա, Մուրադյան Սվետլանա նորից պարգևադրվում են որպես 12-րդ դասարանցիներ գովեստագրով, 10-րդ դասարանցիներից Ղարիբյան Ստելլա, Մանուկյան Ջեմա, Քոչարյան Խաչիկ, նրանք ուրիշ տեսաֆիլմ էին պատրաստել և 11-րդ դասարաններից ուրեմն Հովանիսյան Լառա, Սիմոնյան Ռուզաննա։ Շնորհակալություն եմ հայտնում Գերիկի Լիգյանին, շատ հետաքրքիր ուրեմն արդիական ակտուալ հարցեր վերբարձրացնելու և տեսաֆիլմեր ներկայացնելու համար, որովհետև ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների տարաշրջանում այսօր տեսաֆիլմ պատրաստել ցուցադրելը սա էլ է իմ կարծիքով ուսումնասիրական աշխատանքի գործընթացներից, շնորհակալություն ձեզ և ձեր աշակերտներին։ Մենք ունենք ուրեմն նոր ընդունված աշակերտների շրջանում ունենք արտադրոցական ակտիվ աշակերտներ, ուրեմն մշակութային տարբեր, այդպես կարելի ասել, խմբակների մասնակցով, որոնք բավականին լուրջ հաջողությունների են հասել, այս առումով ուզում եմ շնորհավորել և գովեստագրով է պարգևադրել, իհարկե ինքը շատ-շատ պարգևներ ունի, կենսաքիմիա 11-րդ հասանից Մանուկյան Ռոմիկը, իր սպորտային շատ հաջողությունների համար ծափահարել։ Այդպես կարելի ասել զուգակցել է Թորոսյան Կալիքսին, զուգակցել է երաժշտությունը և սպորտը և շատ-շատ բազում պարգևներ ստացել է, հատկապես վերածնունդ փառատոն, Լեխսուսեր ամարտ, Հայաստանի Հանրապետության առաջնությունում տեղեր է շահել և բավական, այդպես կարելի ասել, սպարտ խտապանակ ունի, որի համար ուրեմն մենք շատ զգոհ ենք, ուրախ ենք և Կալիպսեին նույնպես պարգևադրել ենք գովեստագրով։ Եվ հաջորդ աշակերտուհին, որ նաև մեզ համար հայտնագործություն է, կենսաքիմիա 10-րդ դասարանից Մելիքյան Մանյան,
նորից սպորտային հաջողություն։ Այսօր այս պահին Երևանում մեր քիմիայի թիմը Կիսաեզրա Փագիչ այդ հիմնադրամի կողմից մասնակցում է Կիսաեզրա Փագիչ մրցումների է մասնակցում, թիմային խաղ է, փորձենք տեսնել երկու շաբթի օրը, փորձենք շնորհավորել, նրանց մաղթում ենք հաջողություններ, հենց ուսուցիչների հետ միասին։ Այսօրվա մեր այս առաքելությունը, տեսեք ինչքան շատ-շատ դուք պաշտպաններ ունեք ստանալու, բայց մինչև պաշտպաններին հանձնելը, նորից շնորհավորում եմ մեր մանկավարժական համույթին, դասավանդող բոլոր ուսուցիչներին, հողտնօրեններին, դասիրակչական աշխատանքների կազմակերպիչ Մարիամ Մսրյանին, մեր շատ սիրելի Արամ Աղշկալյանին, մեզ բոլորիս, ծնողներին, ձեզ աշակերտներին, բոլոր դասվեգներին, որովհետև անկեղծորեն ասեմ, մի ձեռքը ծապ չի տա, երեխեք ջան, մի ձեռքով կարում չի կա։ Այս բոլորը մենք ձեռք ենք բերել ճիպ ու ճանկով համատեղ աշխատանքի արդյունքում, թող այս փոքրիկ հաջողությունները նախատուր հանդիսանան վաղվա ձեր միջազգային շարունակական բարձրագույն կրթություն ստանալու համար, բոլորիս մաղթում եմ առողջություն, հաջողություններ, եւ հիմա մեզ մի փոքրիկ, ուրեմն նվեր են նաեւ պատրաստել մեր շնորհալի աշակերտները, որոնք մեզ կշնորհավորեն, ձեզ կշնորհավորեն եւ կստանան հոգեոր բավականություն, որից հետո նոր դասերները կմոտենան, պաշտպանները կհանձնեն աշակերտներին։ Շնորհակալություն։ Անկեղծ ասած, հեքիաթներից ես հոգնել եմ։
Thank you.
են այրը։ Լինի թե առանց ինձ իմ փալի կմեծանա։ Իմ օգնությամբ թե առանց ինձ երբևէ կհասկանաս, թե ոնց պիտի ապրել կյանքում, թե ոնց պիտի կյանքին նայել, թե աշխարհում ինչն է էժան, թե աշխարհում ինչն է անգին։ Ինքս էլ խրատ կաշտացողին ոչ հարգում, ոչ հանդուրժում եմ, ապակ թե սուրշ քարոզներից ինքս էլ եմ տված խոշում։ Թե հիմա իմ փալիկս ես քո գլխին ճառ եմ կաշտում, ապա միայն նրա համար, շատ հաճախ կյանքում մարդու, եթե իր մեջ բաժինն ունի ժամանակը, ինքը դարը, ապա նաև քիչ չի ազդում, նաև ընտրած ճանապարհը։ Գուցե քեզ հետ նույնը լինի, որ շպատել է հաճախ ինձ էլ, հաճախ շուրջս աչք կացելով այն մարդկանց եմ ես նախանձել, ոնց կյանքը հեշտ է անցնում, ասես կյանք չէ, այլ խճուղի անխոչնդոտ և անարգելք, քանոնի պես հարթ ուղի։ Դպրոց, հետո ինչ-որ մի փուղ մի ազդեցիկ զանգահարող, տակ տեղնի ապահովված, այսպես ապրել դու չես կարող, չէի ուզի, որ քո կյանքն էլ հարթ խճուղու նման լիներ։ Դու մի անցիր աստված ճամփով, գերադասիր ճամփաշինը, դու սիրո հետ միշտ հաշտ ապրիր, բայց խույս մի դատարապանքից, նա մաքրում է աչքը փոշուց, նա սրբում է հոգին ժանգից, դատարապանքից չեն մեռնում, չէ, այլ ավելի են պնդանում, ապաքինված սիրտը, հետո կարիք ցավը հեշտ է տանում։ Մի նվա, հայրդ երբեք չեր հանդուժում նվազողին, շատ ավելի լավ է տղաս, դարն արդյունքով աչքը ցողիր ու քո ճամփան շարունակիր, որ լինի այն քարքարոտ։ Բայց քո հոգում եթե լինի արու, լավի, սիրո կարոտ ու չես հոգնի, դու կքայլես, կբարձրանաս դու սարնի վեր, դրա համար հոգի է պետք, դրա համար պետք չեն թևեր։ Ազնիվ և իր ամեն ինչում, ով է կյանքում սովից մեռել, չստի հանդեպ աքսոր չկա, ստի հանդեպ ինչու լրել, իսկ մեր շուրջը դեռ կան մարդիկ, որ երբ պետք է հրհրում են, պետք է լռում, պետք է ժպտում, պետք է իրենց մատն են տնկում, դու մի եղ իր կյանքում տհաս, դու հասկացիր հենց այս կլխից, մի մոռացիր երբեք տղաս, ազնվությունը այն է միայն, որ չի փոխվում, ոնց էլ շուրջ տաս, նա մի ճերմակ երես ունի, ոչ թե յոթ ուտք նվաստակ, մի տշտնջա, դու հիշում ես, ցախոշ տորեր կուկան, կեշտա, մի տշտնջա, եթե լավից ետ ես ընկել, ինքդ հասիր, մի տշտնջա, բայց եթե կյանքը քրքի նման դու մի կաշտա, քրքի նման քեզնից հեռու, ինչ-որ օտար մարդկանց մասին, հպարտ եղիր, բայց ոչ կորոս, դատարկ մարդն է կորոզանում, հայրդ խելոքն ու տխմարին դրանով էր զանազանում, որդ նման հպարտ կա, որ ոչ մեկի տուն չես քանդել, ոչ մի ազնիվ խոսք չես կտրել, ոչ մի ազնիվ միտք չես քանդել, որ շիտակ ես քայլել կյանքում, ու լռել ես եթե հաճախ, ապա միայն նրա համար, որ առևտուրը մանրացավ, հաճախ միայն զիզիպիզի զանգուլակ է նետեր շուկա, իսկ դու զուրկ ես զիզիպիզուց, կեղս դրամ էլ մոտդ չկա, դու փոքր ես դեռ, դեռ չգիտես, թե ոնց պիտի կյանքին նայել, դու փոքր ես դեռ, երբ մեծանաս, դառնաս արդեն հասուն, ջահել, խորհուրդներն իմ և հնացած և ավելորդ թվան գուցե, կյանքում այդ ժամ էլ չլինեն նման բացեր, նման փոցեր, դա աստված, ես էլ կյանքում ուրիշ ոչինչ չեմ երազում, կույրը, տղաս, ինչպես գիտես, երկու աչք եմ միայն ուզում, խորհուրդներն իմ թող հնանան, ծաղիկն էլ օգ այդպես մեղմ, երբ ամռանը ծառի վրա հասուն միշկի արդեն դառնում, հանուն վարվա վարխ արույկի, ես պատրաստ եմ այսօր ծխալ, հանուն կարիք ճշմարտության, թող որ այսօր լինեմ սխալ։ Թողած կարսում գետի ափին, տունը շինված անտաշ քարով, կարսը թողած կարսի այգին ու հայրենի երկին քմով, և Կարինե Քոթանջյանին անգամ չասաց մնաս բարով, անց եմ կենում հիմա օտար քաղաքների ճանապարով, անց եմ կենում շուրջս մարդիկ, շուրջս դեմքեր հազար-հազար, շուրջս աշխարհն է աղմուկում, մարդկային կյանքն են հավասար, և ով կասի ինչու ես դու, և ով կասի թե ուր հասար, դեմքերը ախ բութ են այնպես, կարծես շինված են տապարով, գորշ տաղտկալի ու խելագար երգ է կարծես այս կյանքը մի, ինչ-որ մեկի սրտում բացված բերք է կարծես այս կյանքը մի,
եւ ում համար։ Էլում համար կարոտակես երկեհի մի, սիրտս լցված տարիների սեղ մարճիճով ու կապարով։ Բայց շուրջս թող որքան կուզե աշխարհ այս խնդա ցնդի, ես հաշմանդամ ու խելագար ու հավիտյան վտարանդի, դեպի երկինք պիտի գնամ, դեպի եզերքը ամենտի, իմ բարձր հին ու աստղային երազների ճանապարով։ Ու էլ ամեն մեղքիս համար սիրտս հիմա ունի ներում, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ, աչքս է հեռում, թե Կարինե Քոթանջանին տեսնեք Կարսի փողոցներում, ասեք նրան, ինչ արենց նասա, մնաս սպարով, մնաս սպարով։ Չով դու պատված կես հակած նրպագև, նոր մի շունչ էր բազան գրկել է կեզ, նոր շեքերդ են կազմել բարության այս գրկում, կակներ ու գյուղեր նադարյան Հայաստան ինչ ընկնար, ոտ տարել նրպակ, արի հողի պեսի տարով տեսար, ինչը պատ ու եղի միշտ են դու կանչիրի, Հայաստան ինչ իրուն միշտ կնչում է հերբից իր զեպ յուրով, միշտ եղիր երջանի կայսը զոր մեծ երկրում, Հայաստան իմ սիրուն, Հայաստան, Հայաստան իմ չկար, որ տարել նմիսար, ալի կողի կտի կարով նեսար, միշտ ապկարդ ու եղիր, միշտ էր միտ կնչիրի, Հայաստան իմ սիրուն, Հայաստան։ Արդեն հասանք եզրակցին, ես հիմա խնդրում եմ ուտելը, նախ մենք մոռացել էինք, ես սրտամ շնորհավորում եմ նաև մեր բոլոր դասարաններին, աշնանային են շկել, շկահանդեսը կազմակերպելու, որովհետև մեկը մյուսից գեղեցիկ, մեկը մյուսից արմանահրաշ, մինչև այսօր մենք ապրում շնչում ենք, շատ շնորհակալություն բոլոր մասնակիցներին, դասղեկներին եւ պատվոր գրեր ունենք, որ մենք պիտի բաժանենք, հիմա ուրեմն ընկեր Մոսելյանը կբաժանի դասղեկներին, բոլոր դասղեկներին, ու ծապահարենք։ Կենսակի մի 12-րդ դասարան։ Հումանիտար 11-րդ դասարան։ Thank you.
11-րդ դասարան։ Ծնվեց 11-րդ դասարան։ Մանիտար Համեշկի տալու, իմեր բոլորս հոգևոր բավականությունը ստանում։